11-րդ դարում Հայաստանի համար ստեղծված անբարենպաստ իրավիճակի հետևանքով սկսվում է հայ բնակչության զանգվածային արտագաղթը դեպի Փոքր Հայք, Կապադովկիա, Ասորիք և Կիլիկիա։ Կիլիկիան կապված էր Բյուզանդիայի՝ հայերին Հայաստանից արտագաղթեցնելու քաղաքականության և սելջուկ թուրքերի արշավանքների հետ։ Քոչվոր սելջուկների արշավանքներն այնպիսի ծանր հետևանքներ ունեցան, որ հայ բնակչության նշանակալից զանգվածներ ստիպված եղան հեռանալ հայրենիքից, նրանց մի մասը հաստատվեց Կիլիկիայում։ Բյուզանդացիները 11-րդ դարում Հայաստանից Կապադովկիա և Կիլիկիա էին տեղափոխում նաև մի շարք արքայական և իշխանական տներ՝ իրենց հպատակ բնակչությամբ։ Հայաստանից ստիպված եղան արտագաղթել նաև Արծրունիները և Բագրատունիները։ Կիլիկիայում մինչ այդ ապրում էին հույներ, ասորիներ, հրեաներ, արաբներ և փոքրաթիվ հայեր։ Սակայն 11-րդ դարի վերջերին Կիլիկիայի բնակչության գերակշռող մասն արդեն հայեր էին։ Եթե հավանեցիք տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին, այնտեղ բազմաթիվ հետաքրքիր տեսանյութեր կգտնեք։